Խամսայի մելիքության վարչատնտեսական ինքնավար իշխանության կենտրոնը Տողավանն էր, որտեղ պահպանվել է միջնադարի հայ իրականության խոշորագույն քաղաքական գործիչ Մելիք Եգանի ապարանքը։ Ապարանքն իր շինություններով եւ ինքը Մելիք Եգանը որպես սխնախների ղեկավար մշտապես ուսումնասիրության թեմա է եղել։ Սկսած 2009 թվականից հնագիտական պեղումներ են իրականացվում Մելիքական ապարանքի տարածքում։ Իրականացվել են վերականգնման բարեկարգման աշխատանքներ։ Պեղումները շարունակվում են նաեւ այսօր, որոնք ընթանում են Սուրբ Հովհաննես եկեղեցու տապանաբակում։ Դեռ 1989-90 թվականներին, երբ քանդվել է եկեղեցու փայտե հատակը, հայտնաբերվել են քանդակազարդ քարերի բեկորներ։ Պարզվել է, որ դրանց մեջ է նաև հանրահայտ Մելիք Եգանի տապանակարը։ Ենթադրվում է, որ դրանք եղել են Սուրբ Հովհաննես եկեղեցու տապանատանը, որի մասին նշում է նաև Մակար Բարխուդարյանը։ Թե ինչու է Մելիք Եգանի տապանակարը տեղափոխվել եկեղեցու սրահ ու դրվել փայտե հատակի տակ, դժվար է կռահել։ Միգուցե որպես շինաքար կամ էլ ոչնչացումից փրկելու նպատակով։ Ըստ աղբյուրագիտական տվյալների, Տողում պետք է եւս 4 կամ 5 Մելիքների տապանակարեր լինեին։ Պատմական աղբյուրներում, մասնավորապես Մակար Բարխուդարյանցի մոտ հիշատակվում է, որ եկեղեցու հարավային կողմից գից շինության մեջ գտնվում է Մելիք Եգանի, նրա հոր Լուկաս Վարդապետի եւ երկու որդիների Մելիք Արամի եւ Մելիք Եսայու տապանակարերը։ Եկեղեցին, որը 30-ական թվականներին վերահսկվել ակումբի, տապանակարերը այդ ժամանակ տեղափոխվել են եւ տեղադրվել ակումբի վերածված եկեղեցու տախտակամածի հատակի տակ։ Եվ պեղումների նպատակը նաև հայտնաբերելն էր այն վայրը, կոնկրետ վայրը, որտեղ որ նախկինում գտնվել են տապանակարերը, այսինքն թաղված են եղել Մելիք Եգանը, նրա հայրը եւ որդիները, ինչպես նաև հայտնաբերել Մելիքական ընտանիքի եւ մյուս Մելիքների տապանակարերը։ Պեղումների սկզբնական փուլում մենք եկեղեցուն կից երևացող մի շինություն կար, որը իրականում նման չէր տապանատան, սակայն հենվելով Մակար Բարխուդարյանցի տեղեկությունների վրա, քանի որ նա հիշատակում էր, որ հարավային կողմին կից շինություն կա, որտեղ եւ գտնվել են թաղումները, նախ եւ առաջ ստուգեցինք այդ շինությունը, որը եւ ինչպես եւ նախ սկզբնապես կարծում էինք, այդպես էլ հաստատվեց, որ տապանատունը չէ, որովհետեւ շատ արագ բացվեց այդ շինության հատակը, տեսանք, որ ժայռի վրա է կառուցված, ժայռը հարթացվել, որոշ տեղերում կրաշաղախով հարթացվել է եւ գործածվել է տնտեսական նպատակներով։ Շինության մեջ ժայռի վրա պատրաստված կրաշաղախով ծեփված հոր կա, որը տնտեսական նպատակներով է օգտագործվել։ Աշխատանքները շարունակեցինք եւ ամբողջ հարավային հատվածում, հարավային Բաքում տեսնում եք բացված մեծ թվով տապանակարեր, որոնց մի քանիսի արձանագրության նախնական ընթերցումից հասկանալի է, որ դրանք Մելիքական ընտանիքից են, սակայն ոչ Մելիքների։ Բայց դրանից բացի կան նաև բազմաթիվ այլ տապանակարեր, որոնք Արշավախմբի վիմագրագետի կողմից ուսումնասիրվելու են եւ հետազոտության ավարտին հստակ պատասխան կտրվի, թե տապանաբակը որ ժամանակից է սկսել ձևավորվել եւ ինչ տապանակարեր են այստեղ գտնվում։ Հարկ է նկատել, որ ժամանակին շրջանում որոշակի ուսումնասիրություններ կատարել նաև Արցախի Հանրապետության Գերագույն խորհրդի առաջին նախագահ Արթուր Մկրտչյանը, Մամվել Սարգսյանի ընկերակցությամբ։ Թե ադրբեջանական հակահայկական քաղաքականության պայմաններում ինչպես են աշխատել, հիշում է հենց Մամվել Սարգսյանը։ Այս ժամանակ գիտեք սպეციფիկան ինչ էր, Ադրբեջանը համապատասխան քաղաքականություն էր վարում, այս ունիֆիկացված հին ադրբեջանական պատմության կոնցեպտի մեջ, էլի։ Այսինքն լուրջ խոսել դրա մասին, որ կարելի է ուսումնասիրել, ասեք, տարածաշրջանը եւ ստեղծել համապատասխան արտացոլող թանգարան անլուրջ էր, բայց հիմքը դրվեց եւ Արտուրը երբ որ եկավ, արդեն պարզ հստակ կոնցեպցիայով, որ պիտի շրջանը լրիվ արտացոլվի այստեղ եւ հիմնական գործառույթը որն էր, ասենք, հաշվառում էր կատարվում հուշարձանների, լուսանկարները, ես ահագին թե օգնում, թե ընդհանրապես աշխատում էր լուսանկարները անենք ամբողջ շրջանում մեկ, որակյալ լուսանկարները նայնակարձանագրություններ են կարդացվում, ստուգում էր պատմական աղբյուրները, բանը, ինքը շատ լավ մասնագետ էր Ղարաբաղի հայերի, հանրային կյանքի մասնագետ էր, դիսերտացիաներ եւ հայրեն գիտեր ամեն ինչ, էլի, ասենք, գրականությունը, պատմական։ Այդ գործեր էր արվում եւ ասենք թանգարանը փորձում էր բերել կանոնավորելու։ Ղարաբաղը ուղղակի մշակութային առումով էլ ինքը ոչնչացվում էր, փակվում էր։ Քարը գտնում են, ասում են կապ չունի, հայերեն տեքստը կարդում են, ասում են սա հայերեն չի։ Կոնկրետ հադրութի շրջանը, որը ընդհանրապես ահավոր մեկուսացված է 70 տարի սովետական ժամանակահատվածում, հակառակ էֆեկտել է ունեցել, ահռելի քանակի հուշարձաններ են պահպանվել։ Որովհետև ցանկացած որևէ եթե մի թեթև զարգացում անում, հուշարձաններն էլ են վերանում։ Բայց այստեղ սկսած գյուղերից, որոնք 19-րդ դարի, 20-րդ դարի սկզբի կերպարը պահել են, հենց Տողը, Տումին, Ադրուտը,
շատ բաներ է պահպանվել եւ հիմա իսկապես այստեղ պետք է փորձել այդ ամեն ինչը փրկել, չթողնել գորի։ Ես տեսել եմ ադրբեջանցիները ոնց են վերցնում, ասեք, այդ 5 հայկական թաղամասերը նրանք շաքիում։ Այնց միջև չի կար վերականգնում վերջ, ներկայացնում որպես իրենցը, մի պահ ենթադրել Ղարաբաղում հիմա որևէ բան չպահենք, մյուս սերունդին ասելու են բան ստեղծողում ենք այդ, եթե դուք ունեիք ուրա։ Արդյոք հնագիտական աշխատանքները հաստատում են միայն Մակար Բարխուդարյանի նշած տեղեկությունները, թե պեղումների ընթացքում նոր տվյալներ են ի հայտ գալիս։ Պեղումները դեռ չեն ավարտվել, սակայն որոշակի պատկեր ձևավորված է տապանաբակում։ Հայտնաբերված տապանաքարերին զուգահեռ եկեղեցու հարավային պատի տակ ի հայտ են եկել շինության հետքեր։ Արդյոք դա այն է, ինչ նշել է Մակար Բարխուդարյանը, պարզ կդառնա պեղումների վերջում։ Բացի այսպես ասած քարերից, ունենք նաև այլ գտածոներ։ Իրականում պեղումները նոր տեղեկություններ են բերում, որովհետև Մակար Բարխուդարյանցի հիշատակություններում չկա որևէ բան մյուս տապանաքարերի արձանագրությունների մասին, գուցե արդեն հողով ծածկված են եղել կամ մի ուրիշ խնդիր է եղել, ինչի պատճառով նա չի արձանագրել սրանք, այսինքն Մելիքական ընտանիքի եւ առհասարակ Տողի եւ Դիզակի 18-19-րդ դարի կյանքի եւ պատմության մասին նոր տվյալների հայտ կգան։ Հետաքրքիր են պեղումներից հայտնաբերված գտածոները, որոնք որոշ թիվ են կազմում խեցեղեն գտածոները, հիմնականում բնորոշ 18-19-րդ դարին, կղմինդրի բեկորներ, տնտեսական ինությունից հայտնաբերված արծաթե մի քանի մետաղադրամներ, որոնք ըստ նախնական հետազոտության վերաբերում են 17-18-րդ դարերին եւ պատկանել են Ղարաբաղի խանությանը։ Սակայն ավելի մանրամասն, ավելի շատ տեղեկություններ կարողանանք հաղորդել դրամագետի ուսումնասիրությունից հետո։ Քանի որ բոլոր տապանաքարերը, որոնք նշեցի, տեղափոխվել են եւ հատակի մեջ են տակ են թաքցվել, կոտրված վիճակում են։ Նախատեսվում է վերականգնել տապանաքարերը եւ կոնկրետ տեղը որոշելուց հետո, որտեղ որ իրականում կանգնեցված են եղել, նորից մելիքների տապանաքարերը բերել, դնել նույն տեղում։ Մելիք Եգանի, որպես քաղաքական գործչի կերպարը դեռ կամբողջացվի ուսումնասիրությունների արդյունքում ու գնահատական կտրվի նրա քաղաքական գործունեությանը, բայց մինչ այդ շատ կարևոր է ուշադրություն դարձնել ընդունարանի դռան 22 տողանոց արձանագրությանը, որտեղ կարևոր պատմական տվյալներ են պահպանված, որոնք գալիս են որոշակի սրբագրում մտցնելու մեր ունեցած տեղեկություններում։ Ուշադրության է արժանի արձանագրության այն մասը, որտեղ խոսվում է Նադիրի կողմից Մելիք Եգանին տրված իշխանության եւ նրա աշխարհագրական սահմանների մասին։ Արձանագրությունից պարզ է դառնում, որ այդ հայկական ինքնուրույն վարչական միավորման մեջ հայտնի 5 մելիքություններից բացի մտնում էր նաև Քոչիզը, հավանաբար Քաշաթաղի մելիքությունը։ Այսինքն նա հասարակ իշխան չէր եւ կարողացել է փաստորեն ասի երկրում տերտերական կանոնել եւ այդ արձանագրությունը դա արտացոլում է, նա բարձ գրում է գործունեությունը, ինչ նվաճողի ժամանակ, ինչ սուլթանի, խաների ժամանակ, ոնց էր ինքը իրեն դրսևորում։ Եվ ընդհանրապես ինքը ոնց էր ելք դարձել, եւ ամեն ինչը գրած է այդ 20 տողում։ Առաջինն ինքը երկիրը Հայաստան է կոչվում։ Ես չթողեցի Հայաստանը զգերվի։ Շատ հետաքրքիր։ Երկրորդը նա տալիս է այդ տարածքները, որտեղ այդ խանությունը գոյություն ուներ։ Խամսայի մելիքություն են ասում 5 մելիքության, բայց ինքը 6-ն է տալիս, ինձ զարմացնում է, մարդը քարի վրա գրել է, որ ինքը 6 տարածքի տեր է։ Ջրաբերդ, Դիզակ, Խաչեն, Վարանդա, Թալիշ, Քոչիզ, 6-ը գրած է։ Պատմության համար շատ էական բան է։ Մեզ համար այս պահին շատ նույնպես նշանակալից դեր ունի այդ արձանագրությունը, որովհետև նա նշмарում է այսօրվա Արցախի հանրապետության տարածքը։ Մենք ասենք ունեցել ենք 1737 թվականի արձանագրությունը, այն ժամանակ ինքը նշում է քաղաքական ադմինիստրատիվ միավորում նույն տարածքում։ 300 տարի առաջ ունեն պետություն ու տեր է։ Եվ այդ արձանագրության մեջ այդ ամեն ինչը կա, սա քար է հասկանում, այն թղթի վրա գրած բան չի, որ ինչ-որ մեկը կեղծել է, գրել է, հորինել է, քարի վրա է։ Համար ես կարծում եմ դեռ պատմաբանները եւ քաղաքագետները, քաղաքական գործիչները կգա ժամանակ միջավ լուրջ կվերաբերվեն այդ արձանագրությանը եւ փառքաստու այդ ընդհանրանը վերականգնվեց։ Պետությունը դրա արժեքը հասկացավ, վերականգնվեց եւ այդ արձանագրությունը պահպանվի։ Ինքը այդ շինությունը այդ արժեքը չունի, ինչքան այդ արձանագրությունը։ Հետագայում Շուշիում ստեղծված օտարածին իշխանությունը շուրջ կես դար ամենատարբեր մեթոդներով պայքարել է Տողի մելիքական տան դեմ, իսկ պայքարի արդյունքը առավել քան ակնհայտ է։ Շուշիի բերդը հենց չէր ինքն իր համար, նա իշխանություն էր փորձում հաստատել նույն այս տարածքում, որ նշված էր։ Եվ այդ իշխանությունը շատ մեծ դժվարությամբ է ստեղծել։ Պրակտիկորեն Շուշին մինչև վերջի տարիների իր գոյության, մինչև 1805 թիվ, ասել
5-ին արդեն խանը ոչնչացված էր։ Նա ոչ մեկ էլ չէր կարողանում տողը ենթարկել իրեն։ Եվ դա շատ էական բան էր, համարյա կես դար պատերազմում էր Շուշին տողի դեմ, տողի մելիքը, որ այդ մելիքական տունը ոչնչացնի, որովհետեւ դա էր բոլորի համար իշխանական կենտրոն։ Եվ այդ բոլոր դեպքերը, որոնք ստեղ եղել են, ասենք մելիքների ոչնչացումը, բանտարկումը, իրենց ընտանիքների բռնի իսլամացումը, թուրքացումը, այդ եղել են այդ պատերազմի ձևերը, որտեղ մի քանի անգամ ուղիղ փորձել են վերցնել, տողը չեն կարողացել այդ դեռ առաջի խաներից բանախը։ Եվ փորձել են ընդհանրապես ժողովուրդը, եւ դրա համար մենք ստացել ենք ստեղ իսլամացած հայեր են ապրում միջև շարժումներ։ Այսինքն իրանք էլ են ասում, որ մելիք եկանը մեր պապն է, մերն է։ Ոնց է։ Այս պատմությունը շատ էական է, հասկանալու համար ընդհանրապես Արցախի այսօրվա վիճակը։ Փաստորեն 200 տարուց ավել տարբեր պետություններ, սկզբից Իրանը, հետո արդեն Ռուսաստանը, Շուշիի բերդը որպես օտարածի իշխանություն է ստեղծում հայ բնակչության վրա, հայերի վրա, Սյունիքի եւ Արցախի։ Դրանից էլ շատ կարեւոր է եզրակացություն ունել, ինչ է նշանակում, երբ որ մենք Շուշիի բերդը վերացրինք։ Մենք փաստորեն 250 տարվա օտարածին իշխանության բուն ենք ոչնչացրել։ Ազատագրումը տեղից է եղել։ Տեղին է նշել նաև, որ եկեղեցու հյուսիսային բակի մաքրման աշխատանքների արդյունքում բացվել են 2 տասնյակից ավելի տապանաքարեր, բոլորն էլ հիմնականում լավ պահպանված։ Տեսանելի են տապանների պատկերաքանդակները, որոնք թվագրվում են 18-րդ դարով։ Տապանաքարերին քանդակված են խնջույքի պատկերներ, որսի կամ տոնակատարությունների տեսարաններ։ Մի խոսքով, պետք է պահպանել այս հարուստ ժառանգությունը եւ փոխանցել սերունդներին, ցույց տալ, որ սա սոս տարածք չէ, այլ մի մեծ աշխարհ, որի համար բազում սերունդներ զոհողությունների են գնացել։